Նկարահանման ընթացքում մարդկանց մեծ մասը չեն ցանկանում նկարահանվել, իսկ տեսախցիկները տեսնելուց հետո այնքան շուտ են անհետանում, կարծես նրանք աչքբար լինեն։ Սակայն, երբ իմանում են, որ հնարավորություն ունեն շահել որոշակի գումար, սիրով համաձայնվում են։ Բարի օր, ես Գագիկ Դանիելյանն եմ և ես աչպահար եմ։ Սենց մեկում գտնում, սենց փոքրիկ ծրարիկներ, մեկի մեջ գտնում 10,000 դրամ, մյուսի մեջ գուշակությունը։ Ու ես պետք է հենց անեմ, որ դուք 10,000 չկարողանաք ընտրել, իսկ դուք պետք է հենց չմատնվեք իմ ներշնչանքներին, որ 10,000 ընտրեք ու ձեր մոտ մնա։ Հիմա ունենք կանաչ ու դեղին։ Այդքան շուտ չէ։ Ոնց եմ ասում, այդքան շուտ որոշում չեք կայացնում, մի քիչ զրուցում ենք, ասում ենք։ Վստահիք, որ ուզում եք կանաչ, բայց կարող հիմա բացեմ կանաչի այս փոքրիկ ծրարիկի մեջ գնդիների գուշակությունը, ու դուք գնաք քնելուց ասեք, բայց ինչի՞ ենս դեղ, ինչ ընտրեցի, որ… Բրդակ, ես կարանշ կարանք։ Ինձ այդ կանաչ ես տեղամոզեց։ Դե շատ ես տեղամոզեց, ես շորի գույնով գիտեի արդեն ինչ եք ընտրելու։ Պահեք ձեր մոտ, կերպան մի արեք, սկզբնական մի մոտի ծրարը, փոքրիկ ծրարը հանը։ Լսեք, ինչա։ Տարբեր տեղեր քաղաքում պատահական անցավում։ Հա, փոխում եմ, իհարկե փոխում եմ։ Լսեք, իմ մոտի ծրարը և սա դուք ձեր մոտ թողեք։ Այստեղ օրենքով պետք է գտնվի գումարը, դեռ չենք բացում, բայց որ ինքը ուղղակի պահում է։ Եթե կարող պահեմ։ Դուք փայեք։ Սեպա, դուք հնարավորություն ունեիք շահելու սա, բայց ընտրել եք կանաչը, ձեր անունը մի հատ եք ասեք։ Մարիամ։ Այստեղ ոնց ասեցի։ Փոքրիկ գուշակություն ունեի, որտեղ գրված է հարգելի Մարիամ, ցավոք դուք կընտրեք կանաչ գույնը։ Okay. Լավ է։ Հաջորդ հնարքի ժամանակ կստուգենք ձեր ուշադրությունը։ Դուք էլ փորձեք հետևել խաղակարտերին ու բարձրաձայն ասել, թե որտեղ է գտնվում սրտի դաման, իսկ որտեղ քյապինը։ Ուշադրությունից ու հիշողությունից ո՞նց եք։ Պատ։ Երկու քարտ պետք է հիշեք։ Լավ։ Սա ինչ քարտ է։ Դամա, սիրտ։ Սրտի դամա։ Տալիս ենք ձեզ, վերցրեք։ Ինչ եմ ձեզ տվել։ Սրտի դամա։ Հաստատ։ Հա։ Մի հատ համոզվելու համար շրջեք, բայց սա վերջին անգամ եք շրջում, սրանից հետո արդեն հիշողության խաղնագնում ուշադրության։ Ու ունեմ եւս, ես մեկը ի՞նչ է։ Դե ես աստղը ասեմ։ Քյապի դամա, աստղի դամա։ Կարանք աստղի դամա ասենք սրանից հետո։ Քյապի դաման տալիս եմ, սրտի դաման վերցնում եմ, որ նա իմ մոտ, որ նա ձեր մոտ։ Սրտի դաման ձեզ մոտ է, իմ մոտ քյապի դաման։ Ահա։ Քյապի դաման վերցնում եմ, որ նա իմ մոտ, որ նա ձեր մոտ։ Դե սրտի դաման իմ մոտ է, քյապի դաման։ Իսկ եթե մի հատ եմ փոխում։ Վերևինը որնա, ներքևինը որնա։ Սիրտը իմ մոտ է, քյապի դաման։ Սիրտը ներքևնա, քյապը վերևը։ Իսկ եթե մի հատ չտասնեմ քյապը գաստեղ, սիրտը գաստեղ զարմանալու է, այդքան էլ չէ, չէ՞։ Դրա համար պտտեք։ Ոնց։ Իսկ հիմա եղեք շատ ուրախadir։ Քանի որ կբացահայտեմ, թե ինչպես են աճպարները պատրում անձեռոցիկը կամ թղթադրամը, իսկ հետո վերականգնում այն։ Վերջապես որոշեցի մեկ աճպարական հնարքի գաղտնիք բացահայտեմ։ Ամենահաճախ հնչող հարցը երևի թե հաղորդման շրջանակներում ո՞նց եմ անում։ Յուրաքանչյուր աճպարական հնարք ունի իր նախապատրաստությունը, որի մասին ոչ մեկ չգիտի։ Այս հնարքի համար մենք վերցնում ենք մի հատ անձեռոցիկ, սենց պատատում ենք ու դնում ենք ձեռքի մեջ։
Սրա մասին ոչ մեկ չգիտի ու այսեն սկսում ենք արդեն աճպարական հնարքը։ Գալիս ենք արդեն աճպարական հնարքը ցույց տալու ժամանակ։ Վերցնում ենք ու բոլորի առաջ ճղում ենք անձեռոցիկը։ Ու նորից նույն տեսքով գունդ ենք սարքում ու դնում ենք ձեռքի մեջ։ Քանի որ մարդիկ չգիտեն են երկրորդի մասին, տակից անում ենք այն մեկը, որը ճղած չէր, հիչում ենք չտասում ենք էական չի ու սկսում ենք բացել, ցույց տալով, որ անձեռոցիկը վերականգնեց։ Քանի որ մարդիկ չգիտեին, որ ձեռքի ներսում կար երկրորդը, որ ճղած չէր, սկսում են մեզ ծափա արել։ Բայց ամենակարևոր հարցը, ինչ անենք այս ճղած անձեռոցիկի հետ։ Որոշ աճպարներ հասցնում են մտցնել այն թևքի արանքը կամ նետեն, որ ոչ մեկ չնկատի։ Բակի կարելի է, բայց իրան վերցնել, փչել։ Բացենք, ցույց տանք, որ ինքը նույնպես վերականգնվեց։ Երբեմն տեղի է ունենում հրաշք, և խոսքս ամենևին էլ այս հնարքի մասին չի, այլ որ անցորդները իրենց կամքով են մոտեցել ինձնից փախչելու փոխարեն։ Անպայման։ Խաղակարտերով հնարքները հազարավոր են, սակայն կան դասական դարձած աճպարական հնարքներ, որոնք երբեք չեն կորցնում իրենց արդիականությունը ու հետաքրքրությունը։ Մարդը պահում եք վերևից, այսպես, ու բացի սրտինից միա ցանկացած քարտի մատով կպտում եք, ըստ ձեր ցանկության, որին ուզում եք մեկին կպեք։ Դե թող, վերցեք նեք, հիշում եք բացի որից էի ասում կպնեք, բացի սրտինից պետք է ընտրեիք։ Նորից ու շատ ավելի դանդաղ, տեսեք, սրտինը թողում եմ կենտրոնում ինչ-որ մի տեղ, ցույց եմ տալիս, որ ինքը ոչ վերևն է, ոչ ներքևն է, հիմա ինքս էս աշխատում, դուք չտասնում եք, ինքը գալիս է վերև, կարա՞ք մի հատ չտասնեք, երբ որ չտասնում եք, ինքը գալիս է վերև։ Այդ լավ է, սպասում։ Ավելի դանդաղանում, ավելի ուշադ, իր սրտինն է, դնում եմ կենտրոնում ինչ-որ մի տեղ, ձեր ձեռքով կմտցնեք ներս, եթե չեք չտասնում, ցույց տամ, որ ինքը ոչ վերևում է, ոչ վերևից երկրորդն է, բայց երբ որ չտասնում եք, ինքը գալիս է վերև։ Ձեր ընտրած սրտի իննն է, թողում ենք իրան ստեղ, այստեղ մի հատ սենց հոֆար բացեմ, ձեր ձեռքով կմտցնեք, ձեր ձեռքով մտցրեք ներս, Եթի երելի։ Այս հաղորդման ընթացքում հանդիպեցի դերասանուհի Լիաննա Ավետիսյանին և ասեցի, որ նա մտածի ինչ-որ խմիչքի մասին։ Իմա քո մտքում մի հատ խմիչք կա, ճիշտ է։ Բարձրաձայն ասես։ Ահա, ես ասեմ։ Բարձրաձայն խմիչք ես ասում։ Կոտ։ Կոտ, ուզուզվան, կոտ։ Մտածում էի, բայց անկով։ Այստեղ նախորդ մի հատ գուշակություն էի դրել։ Դու կարող ես ցանկացած խմիչք մտածել։ Կարելի է փոխել սուրճ, եթե պիտի։ Լայք, երկու, երեք, իրականում։ Հա։ Էլի լավ է, չէ՞։ Ամենից տեսօր ներսում ոչ մի բան չկա։ Ահա։ Իսկ կարող ես ճմրթել քո ձեռքով։ Հա, չէ, չկա, դա կարող ես։ Ահա, շատ լավ։ Տնենք ֆոնտոմ։ Փաստորեն չստացվեց, բայց մենք գտնվում ենք հրաշքների դաշտում։ Հիմա եթե մեջից կաթա դուրս եկել, ես գիտեմ։ Մի հատ չտասնում ես։ Գիտես, չէ՞, ամբողջ հրաշքը ինչ չտասնելու մեջ է։ Ահա։ Ոչ չտասնում ենք։ Նո, բլի։ Ուզում ենք ներսից։ Այո։ Իդեալական ընտրություն է սա։
Չէ, մի րոպե, բայց այս ոնց են, սրանից չեն արտադրում ուղղակի, տեսեք, մտա, կոկա կոլա, ու դու բացեց, մի րոպե, բայց դու բացեցիր նոր փակեր։ Ես բացեցի ու հենց դացրեցինք։ Մեզ անձեռոցիկ կտակ ստեղ մաքրենք։ Եվ Վալերիան կա։ Վալերիան կա, հերթը կասնի դեռ։ Իդեպ, խում ես կա։ Չէ, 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 չէ։ Կարող ես փորձել, որ տեսնես։ Չէ, բայց կաթա, հոտի ո՞նց էր այդ մեջը, մի րոպե։ Քո հետ պայմանավորվել էինք, որ կաթա ասեսին։ Չգիտեմ։ Ահա սովորաբար իրականում մարդիկ հենց կամերայի առաջ բան կամերան անջատում։ Այս ոնց էս ինչ արի՞ր, հենց կամերան անջատում։ Հենց կամերան անջատում։ Չէ, բայց ես ուզում եմ հասկանամ ոնց է Coca-Cola-ի մեջից դուրս եկավ կաթ։ Դու ես որոշել, դու ես ասել կաթ։ Հավաստորեն կախարդի ես։ Չէ, իրականում կախարդ են, ավելի չտասնել գիտի, ամբողջ դժվարությունը աչպարության արվեստի չտասնելու մեջ է, հենց չտասնում ենք ամեն ինչ ստացումը։ Ու երբ որ այս հարցից մի անգամից տրամաբանական, չնայած այս հարցը շատ շաբլոն է արդեն դարձել, բայց եթե կախարդական փայտիկ ունենայիր, ու այսենց անեիր, ինչ ուզենար, ուզենայիր ստացվեր, ինչ կանեիր։ Ինչ կանեի, կհարցնեի այդ կախարդական փայտիկին, թե ո՞նց դուրս եկավ այդ կաթը։ Այդ մեկ ինքը չի ասի, կախարդական փայտիկը գաղտնիքներ չի բացահայտում։ Իսկ հիմա տեղափոխվենք հաղորդման ամենաանկեղծ հատված։ Տեսնենք երեխաները ինչ պատկերացումներ ունեն կախարդական փայտիկի եւ աճպարարական հնարքների մասին։ Այդպես, քան նկասես։ Կայանը, Մայա, Օռնո, Մովսես։ Մովսես, Մովսես, գիտես որտեղից եկել ես, ինչով ես զբաղվում։ Ֆոկուսներով։ Ֆոկուսներով։ Ֆոկուսներ սիրում ես։ Հա։ Իս ֆոկուսներ տեսել ես։ Չէ։ Ինչ ֆոկուս ես տեսել։ Մատուցում աստեղ հետո սպերանից հանում, հետո հետո հանում։ Տեսել եմ։ Մոլմատը չի լինում։ Այսինքն մատը չի լինում։ Ոչ չի լինում մատը։ Սենց։ Մատը դկորել է։ Հետո բա ո՞նց ես այդ վերում։ Իսկ եսի տեսել ես, որ սենց վերցնում նորից դնում են։ Չէ։ Կարելի ավեստել, մատը նետել ա, թող նորից հետ դնել։ Չէ։ Իսկ ուրիշ ինչ որ ֆոկուս տեսել ես։ Հա։ Ուրիշ տեսել եմ ինքը ոնց է, ես մարմնով մտնում ա ձողի մեջ, հետո դուրս ա գալի, ծակ չկա, բան չի եղել իրան։ Մար կարծին մի բան անենում ու տենց պատատում եք ու նինում ա։ Քարտին մի բան ալինում, պտտում ենք ու լինում, հա։ Հա։ Լավ։ Դես ես ինչա։ Ինչ։ Այս։ Ես ինչա։ Ասի, որ բան պատկանեք ու գլխարկես դուրս գեկա։ Սրանով սենց ենք անում գլխարկից բան, ինչա դուրս գալիս գլխարկից։ Օրինակ շավիկ գիմնաստիկա ուամ, սիրում զբաղվել։ Համինոյան սիրում խաղալ։ Գիմնաստիկայով ես զբաղվում, հեսա կխնդրենք, որ գիմնաստիկայով մի քանի բան ես ցույց տաս։ 10-0 քեզ հաղթելու եմ։ Դոմինոյով 10-0 հաղթելու ես։ Հա։ Ուղղակի դոմինո չունենք, է։ Բայց ունենանք էլ ասելու եմ չեն, չունենք, որ հայտարար չլինեմ հեռուստադիտողի առաջ։ Ոնց ես կարծում, ի՞նչ կախարդական բարեր կան։ Խնդրում եմ։ Խնդրում եմ, ուրիշ։ Մերսի։ Խնդրում եմ, մերսի, իսկ ուրիշ։ Շնորհակալություն։ Խնդրում եմ, մերսի, շնորհակալություն։ Կախարդական բառեր գիտես։ Չէ։ Գիտես, ես աչքից տեսնում եմ, որ գիտես։ Ինչ կախարդական բառեր գիտես։ Աբրակադաբր։ Երբ որ կախարդական փայտիկով վերցում ես, սենց ես անում, ասում ես աբրակադաբրա, ինչ ուզում ես լինում ա։ Ինչ կուզենայիր որ լիներ։ Թևեր։ Կուզենայիր թևեր ունենայիր։ Հա։ Որտեղ կտրճեիր առաջին հերթին։ Ցիտիկների մոտ։ Ցիտիկների մոտ։ Հա։ Ինչ կխոսայիր ցիտիկների հետ։ Չգիտեմ։ Բարի մտածենք։ Պատկերացրու որ թևեր ես ունեցել, մտածել ցիտիկների մոտ։ Ինչ։ Բարև պակա։ Բարև պակա, որ պակա ես ասել, հետո ուր ես գնում։ Այն մոլորակայինների։ Այն մոլորակայինների մոտ։ Իրանց հետ ինչ ես զրուցելու։ Ասել
Բարեփակա գնաս տեղ։ Էլի բարեփակա գնաս որտեղ։ Ստեղ էլի գամ։ Որ ես երկրի թաքուն դառնայի։ Երկրի թաքուն դառնայիր։ Որ 3 հարդ ամով ունենամ։ Ուզում ես երկրի թաքուն դառնաս ու 3 հարդ կանաս տուն ունենաս։ Էս տարիք։ Էս էլ քո թագը։ Այսինց։ Ասում ակրոպոտը քո ուզում եմ ուզում ինչ եմ ուզում։ Հա։ Ինչ կուզենայի լիներ, որ ինչ ուզենաս կհայտ կլինի։ Ակրոկոտը ուզում եմ, որ դպրոց չգնամ մի շաբաթ։ Էհ։ Դու հնարավորություն ունեի, ինչ ուզում եի լինի, դու ընտրել ես, որ դպրոց չգնաս։ Ինչ ես լավանում։ Լավ նկարում։ Լավ նկարում ես, ինչի վրա ես նկարում սովորաբար։ Թղթի։ Թղթի։ Այսօր կոպեկի վրա ես նկարելու։ Արի կոպեկը տամ, մարկերը քեզ տամ, կախարդական փայտիկը վերցնեմ։ Պետք է մարկերով կոպեկի վրա ինչ-որ մի բան նկարես։ Ինչ ուզում ես ըստ քո ցանկության։ Ընթացքում նաև ասա ինչ ես նկարում։ Ստիգմա։ Թիթեր։ Դու ես նկարում։ Նկար ավարտեցիր։ Դες ցույց տամ նկարած տունը։ Ինչ նկարեցիր։ Թիթեր։ Ամեն օր 200 դրամանոցի վրա թիթեր չես նկարում, չէ՞։ Այսինքն սենց կոպեկ աշխարհում մի հատ կա, ճիշտ է։ Կո նկարած ցիկոնով։ Այսինքն, վերցրու իմ ձեռքից բռնի պինդ։ Գրպանից ես հիմա կտամ, ոնց ես կարծում ինչ կա գրպանից։ Էլի կոպեկ։ Չէ, գրպանում շատ-շատ բան կա։ Իս ինչա։ Ինչի նման է։ Ապսը։ Ապսը։ Հիշում ես, բայց նոր ասում էիր կթրջեիր այլ մոլորակայինների մոտ։ Չաչող ապսեի նման է, փոքր չափերով։ Ու ինքը ոչ թե մարդկանց համար նախատեսված, այլ կոպեկների համար։ Դու ձեռք սպանում ես, ու այն որ կոպեկը այստեղից անհետանում է, դա այդքան է զարմանալու չի։ Բայց ի՞նչ ես կարծում, սրան ներսում ի՞նչ կա։ Կոպեկը։ Քո ձեռքով կբացես ռեզինները։ Ի՞նչ կա։ Ցիտիկ։ Ցիտիկ։ Ներսից ցիտիկա դուրս գալու։ Տեսնենք։ Էդ էլ էդ մեկն է բացի։ Այ այդպես։ Բացի տեսնենք ներսը ի՞նչ կա։ Չէ, իրանք մատրոշկային նման են, իրա մեջ մի հատ է sense փոքր եկա։ Այդ մեկն է բացի։ Դու ես քո ձեռքով անում ամեն ինչ։ Այնն բացի։ Ու տեսնենք ներսը ինչ կա։ Ներսը sense ինչ է։ Սալֆետկա։ Սա ներսը ինչ կա, ոնց ես կարծում։ Կոպեկը։ Բացի տեսնենք ինչ կա։ Զգում ես, որ ներս կոպեկ կա։ Հանի քո ձեռքով, որ ես ոչ մի բան չփոխեմ։ Հանի, տես քո շրջի, քո նկարած թիթեռնա։ Քո նկարած ցիկմենա։ Քո նկարած տուննա։ Հա։ Ոես ոնց արեց իր օր հայտնեց իրաց մեջ։ Սենց ես արել, ասել ես աբրակադաբրա ու հայտնվել աներս։ Քե։ Բավոս։ Էգիտե։ 1 2 3 աբրակադաբրա։ Ինչ կանենի ածա գրիչ։ Ինձ սիրած կոնա մի քիչ, ինչու իմ աչք քրոց ծրետքին, միշտ գնում ես վարշ ու կարկին։ Նա, նայտես ով հերոստացույցով նայում են, բոլորը քեզ ծափարում են։ Պացիենտ ձյաձյայից որ դեն նստածա, բոլորը քեզ հերոստացույցի են կողմ ծափարում են։ Եթե ցանկանում եք, որ ձեր երեխաները նույնպես մասնակցեն մեր հաղորդմանը, ապա գրեք մեր Facebook-յան էջին, ինչպես նաև բաժանորդագրվեք Երկիր Մեդիայի Facebook-յան և YouTube-յան ալիքներին, իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթից։